բնական աճը կոմպենսացրել է այն մեծ արտագաղթը, որ եղել է 61 թվականից սկսած։ Եթե մենք չունենայինք այդ բնական աճը, այսօր Հայաստան բնակության թվականակը մոտավորապես մի 400,000-ով պակաս կներ, որտեղ 91-ից 2018-19 թվականներին բնական մենք ունեցանք մոտավորապես 460,000 բնական աճ, եւ դա կոմպենսացրել այն մոտավորապես 1.5 միլիոն արտագաղթը։ Այսինքն դա մենք պետք է հասկանանք, որ այս մի գործոնը մենք չպետք է կորցնենք երբևէ։ Այո, եւ դրա վրա այո, մենք պետք է ոչ միայն չկորցնենք, այո, այո, ներգաղթը բնական է, բայց եթե մենք խոսում ենք հետո բնակության թվականակի աճի մասին, ապա երկու գործոնի զուգակցման պետք է լինի՝ բնական աճ եւ ներգաղթի համակցման։ Եթե մենք խոսում ենք, այո, տեսլականը կա 2050 թվականին 5 միլիոն, բնականաբար այո, թիվը դառնա հիմա կարող է 5-ից 4.5-ն դա չի էականը, բայց այո, երկու գործոնը պետք է համակցվեն իրան։ Հիմա այո, նաեւ ժողովրդական քաղաքացիություն արտենից սկսել է, այո, վերջի մեկ տարում բավականին մեծ գործողություն են իրականացվել, 2020 թվականի այդ մյուսի մեկից գործողության մեջ կմտնեն այդ ծրագրերը, կարծում եք ինքը դրական ազդեցություն կունենա, թե նշեմ, որ 2010 թվականից, երբ որ սկսվեց ծրունեի թվականակի անկում, այդ գործընթացը պետք է տեղի չունենար, մինչ օրս մենք պետք է աճենք, բայց թե ինչու տեղ ունեցա, ցավոք սրտի հետազոտությունները չեն իրականացվել, գնահատական չի տրվել, թե այո, մենք պետք է հասկանանք մի եւս մի փաստ, որ 2008-ից 2018 թվականներին Հայաստանի Հանրապետությունից եղավ մեծ արտագաղթ, որը ոչ մի, այսպես ասած, կանխատեսումների մեջ չկա, ոչ մի չէր կանխատեսել, որ համատաբար բարվոք իրավիճակում գտնվող Հայաստանից կարող է ունենալ այդպիսի մեծ արտագաղթ, եւ դա, այսինքն, դա արդեն տնտեսական գործունեության հիմնական աշխատում, դա շատ հոգեբանական գործոն է, որովհետեւ մարդիկ վերջնականապես հույսները կտրել են այս երկրից, այո, իրենք դիտարկում են, որ այս երկիրը այլևս չի մտնի այն հունի մեջ, չի մտնի այն ռելսերի վրա, չի կանգնի, որ պետք է, այսինքն, երբ ցավոք սրտի հեռացան բավականին ապահովված, այո, բավական ինտելեկտ ունեցող մասնագիտական տեսակից այդ մարդիկ հեռացան, բայց մենք չպետք է բացառենք, որ այո, իրավիճակի լավացման պարագայում այդ մարդիկ հետ են կարող, որովհետև դեռ իրենք, այլպես ասած, վերջնականապես չեն հիմնավորվել դրսում, քանի որ նոր է, այո, իրենց հետ գալու, այսպես ասած, գործակիցը բարձր է, եւ Հայաստանը պետք է այդ ուղղությամբ շատ մեծ աշխատանք իրականացնի։ Մշտական միգրացիայի նվազումը արձանագրվել, աշխատանքային միգրացիայի ոչ, բայց մշտական մեկնողների ցանկություն, այսինքն ցանկացող տիպը նվազել է, կոնկրետ 2017 թվականի վերջին նկարածվել, 2017-ի համեմատ մենք այդ տեսանկյունից ունենք բարելավում, այսինքն մարդիկ ցանկություն չունեն մշտական մեկնելու, այդ մի ցուցանիշը կա այնտեղ։ Մենք ունենք սահմանահատումների դրական դինամիկան եւ ունենք մշտական միգրացիայի բացասական տիպը, բայց ելի այդ տիպը նվազում է, սա նաև նրա հետ է կապված, որ մարդկանց միգրացիայի որոշումը ինքնատեղում է մի քանի տարի, մարդը կարող է փաստացի արտագաղթել եւ 5 տարուց համարել իրան, որ սա ես մշտապես բան եմ հաստատվել եմ այդտեղ, այսինքն այս 10+10,506 մարդ, ովքեր դրական սալդո ունենք սահմանահատումներով, հիմնականում ես ենթադրում եմ, որ նրանք այն մարդկերն, ովքեր դուրս են եկել Հայաստանից 2016 թվականին, ենթադրաբար, որովհետև այդ տարին էլ շատ մեծ արտահոսք, եւ հիմա իրանք վերադարձել են, եւ ինչ վերաբերվում է ռեադմիսիային, անշուշտ էլ էլ աշխատում, որովհետև 18-19 տարիների ընթացքում Հայաստանը համարվում է անվտանգ երկիր, եւ այլևս հայաստանցիներին այդտեղ ապաստան չի տրամադրվում, եւ այդ ապաստան բանը արդեն մարդիկ հասկանում են, որ հիմա չունի այդտեղ արտագաղթել, հա, եւ դա էլ է նպաստում դրան, այսինքն մի քանի գործոն ազդում է, բայց Հայաստանի ներքին գործոնները անշուշտ պետք է դրական ազդեցություն ունենան։ Եթե վերլուծենք ժողովրդագրական եւ անուղակի տվյալներ, ապա կտեսնենք, որ տարբերությունը դեֆակտո բնակչության եւ այն պաշտոնական հարաբերակաց տվյալների միջև բավականին մեծ է։ Սա պայմանավորված է մի քանի գործոնով։ Առաջինը դա այն է, որ միգրացիան հաշվարկել բավականին բարդ է, եւ ավելի հեշտ է դա անել միգրանտներ ընդունող երկրում, իսկ միգրանտներ
արտահանող, այսպես ասենք, հայ երկրում, դա շատ ավելի դժվար է անել, որովհետև դրանք շատ հաճախ չեն գրանցվում։ Հայաստանում դրա համար անում են ընտրանքային հետազոտություններ և սահմանահատումների հաշվարկներ, իսկ որոշ երկրներում դա ուղղակի չի արվում կամ չի օգտագործում այդ տվյալը։ Եվ այդպես, բացի դրանից, արտակը բերեց Ուզբեկստանի օրինակ, որտեղ մարդահամարը չի եղել, նաև խնդիրներ ունենք Թուրքմենստանի հետ, նաև խնդիրներ ունենք Ուկրաինայի հետ, որտեղ վերջին մարդահամարը եղել է 2001 թվականին և այլն։ Եվ դրան գումարած պետք է հաշվի առնենք, որ որոշ հետխորհրդային երկրներում բնակչության թվականակը միտումնավոր կեղծվում է, սկսեմ Միջին Ասիայից, Տաջիկստանում միտումնավոր կեղծվում է և ծնելիության թիվը մոտավորապես 40%-ով ավելի շատ են ցույց տալիս, քան կարելի է հաշվարկներով ստանալ, այսինքն այդտեղ կարող ենք ենթադրել, որ շատ մեծ կեղծում գոյություն ունի ծնունդների քանակով դեմիգրացիան պարզա, հա, Ռուսաստանում գտնում է մոտավորապես 2 միլիոն, թե 1.5 միլիոն Տաջիկստանի քաղաքացի, բացի դրանից Թուրքմենստանը, որը տարեց տարի ներկայացնում է իրարից 500 հազարով տարբերվող թվեր և այսպիսով էլի մենք այդ տվյալները ուղղակի կարող ենք ասել, որ չունենք, Ուկրաինայի հետ խնդիր կա, այդտեղ միտումնավոր կեղծում չկա, բայց միգրացիան երկար տարիներ չի հաշվարկվել և հետո եղել են տարածքային փոփոխություններ, տարածքային կորուստներ և սրանով պայմանավորված արկաբնակչությունը վերահսկվող Ուկրաինայի կենտրոնական կառավարության կողմից վերահսկվող տարածքում այսօրվա դրությամբ էապես նվազել է, երևի ամենամեծ շեղումը գոյություն ունի Ադրբեջանում, տարբեր միջոցներով հաշվարկելիս, ես եկա եզրակացության, որ Ադրբեջանի դեֆակտո բնակչությունը վերահսկող տարածքում կազմում է մոտավորապես 6.190.000 մարդ, իսկ պաշտոնական բնակչության թիվը առ 2020 թվականի հունվարի 1 10.067.000 է, այսպիսով ստեղ բավականին մեծ տարբերություն ենք տեսնում։ Ինչից են գալիս այս եզրակացության, ես ամբողջ մեթոդաբանությունը, եթե հարցեր լինեն, կբացեմ, բայց առաջին հերթին մենք ունենք ընտրացուցակներ։ Ընտրացուցակներ ազգանուններով են և այդտեղ մարդկանց հորինել մի քիչ ավելի դժվար է, դա բնակչության պետ ռեգիստրից է գալիս, ես ունեմ Ադրբեջանի ընտրացուցակ, որը առ փետրվարի 9-ին ես տարվա կազմում է 5.329.000 մարդ, տարիքներով, ամեն ինչով, բոլոր տարիքային խմբերով, շրջաներով ամեն ինչը կարելի է համատել, բացի դրանից մենք կարող ենք հասկանալ, թե այդ 5.3 միլիոնից քանիսն են ներկա Ադրբեջանում, քանիսն են բացակայում, էլի ժողովրդագրական մեթոդներ կան։ Ես պնդում եմ, որ Ադրբեջանի իշխանությունը ոչ միայն դա միտումնավոր է անում, այլ իրական բնակչության թիվը շատ լավ գիտի և բազմաթիվ կոեֆիցիենտները հաշվարկում է այդ իրական բնակչության թվից ելնելով։ Եվ օրինակ, ինչպես որ մենք գիտենք, Հայաստանում ընտրացուցակը 2.6 միլիոն մարդ է ներառում, մոտավորապես ընտրողների թիվը արկա բնակչությունից մոտավորապես 2.030.000 է կազմում, այսպիսով նման բան գոյություն ունի նաև Վրաստանում, Ադրբեջանում, Լիտվայում, Լատվիայում, Մոլդովայում, ուրիշների մասին հստակ չեմ կարող ասել, և ի տարբերություն նրանց, օրինակ Ուկրաինայում շատ ավելի ճշգրիտ է և 26.700.000 ընտրող ունեն և դրանով արդեն մարդիկ հաշվարկել են իրական բնակչությունը, որը մոտավորապես 33 միլիոն է կազմում։ Այսպիսով, այս ամբողջությամբ ոչ ճշգրիտ պատկեր ունենք և երբ որ խոսում ենք, որ աշխարհի բնակչությունը կազմում է այսօրվա դրությամբ ենթադրենք 7.770.000,000 մարդ, ապա այդտեղ մենակ հետխորհրդային տարածքի շեղվածությունը մի քանի տասնյակ միլիոն կարող է կազմել։